Lam chi lam verchabes sksalan yev ait paner pernes sksan tapil arunov miasin aman sinaitsek sin pernen incher gelagores garzet agikneres turs kavigor inchen otsu chin arav sismelik pane doktor Tumayanin pera andegh garets 4-5 hatka vran ekvargan Շարունակեք մեր պատմությունը։ Ուրեմն դոկտորը գարեց անանգարանց անտիսեպտան տնելու անշուշտ չկար այն ադեն եւ վրան գուրուշ մտրավ հին եւ վրան ալ գաբեց անան սամի մեջ տարին ինձ դունը մայրս մեկ էր մեկ շոկ եղավ ինչ էր դոկտոր ով էր Թումանյան հոսկնս տեն անդեր գնս տեն օնիգներ դղան որթասնգերս էր բերջը նոր մահացավ եւ լուիզը եւ լուիզը Pianist. Arctic Nurse Tuscan, famous self-propagandist. Okay.